Ինչու մենք հայերս ժամանակին չենք դիմում բժշկի։ Այս հարցը մեզ սկսում է տանջել այն ժամանակ, երբ դանակը հասնում է ոսկորի։ Ավելի ճիշտ, բժշկի դանակը հասնում է մեր ոսկորի։ Չէ, մենք դիմանում ենք։ Մենք դիմասկուն ազդենք, կդիմանանք։ Ինձ թվում է, որ Բելգիայի միզող տղայի արձանը դնեին Հայաստանում, չէր միզի։ Կդիմանար։ Ամեն պատճառ գտնում ենք ինքներս մեզ համոզելու համար։ Չի այ մարդ, ինչ բժիշկ, քո երեխեքին ծախսի տակ չենք գցի, կանցնի։ Դիմում ենք ժողովրդական միջոցների։ Ադամը դա, սխտորը կապում է ձերքի զարգերատի, հասնում։ Արդյունքում ոչ ցավն անցնում, ոչ էլ սխտորահոտը։ Վայ, բերք ա եղել, թալամը պիկապի կանցնի։ Ախր ինչ քյալամ, բա գլամուրների խորհուրդները։ Այն մարդ թոքերը տա, ոչ մի բժիշկ։ Ավստրալիայից կենգուրուի դեմակի յուղ եմ բերել, քսի դոշերիդ, կարկադեյով էլ չայ խմի կանցնի։ Արդյունքում հիվանդությունն այնքան է բարդանում, որ բժշկի ձեռագրից էլ խառն ու անհասկանալի դիագնոզ է դառնում։ Ինչա թե։ Մենք դիմասկուն ազդենք, կդիմանանք։ Ախրի տարբերությունը որոշ քաղաքական գործիչների հիվանդությունը զարգանալու հատկություն ունի։ Մեր ժամանակին բժշկի դուրը չգնալը մեզ կարող է տանել մութ, ցուրտ ու անդառնալի մի տեղ։ Քանի որ Կդիմանանք։